Ստացեց իրավունք TV տաղավարում, հյուրընկալել ենք հայրենիք խոսակցության կազմակերպական ներկայացուցիչ Արտակ Ավետիսյանին, շնորհակալություն պարոն Ավետիսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Ավետիսյան, այսօր առաջին հերթին պետք է խոսենք ընտրությունների մասին, բայց առավոտը փոխվեց կրկին մեր օրակարգը, հա, հայտնի դարձավ, որ ունենք եւս 6 գերի, կուզեի նախ ստեղծված իրավիճակի մասին, հա, ինչ կասեք, մեզ անընդհատ թվում է, որ ամենասարսափելին արդեն անցյալում է, բայց անընդհատ մենք նոր, այսպես ասած, իրավիճակում ենք հայտնվում։ Շատ ցավալի է, ցավալի իրադարձություն է, հատկապես ինձ համար, մարդ, ով պատիվ է ունեցել մասնակցելու իր հայրենիքի ազատագրման համար մղած մարդերին, իմ համար սա ավելի մեծ դժբախտություն, ավելի մեծ ողբերգություն է անձնային մակարդակում։ Պետք է գնալ ուղիղ 3 տարի հետ այն օրերը, երբ եղավ իշխանապողություն, մեր ամեն օրվա խնդիրը գերիներ, կործված տարածքներ, պատերազմ պարտված, ծախողված սոցիալ-տնտեսական քաղաքականություն, մի խոսքով այն, ինչ որ ունենք այս պահին, սկսվեց 3 տարի առաջ, այս սրա պտուղներն են տառը, ինքը այսօր էս մի ձևով է պրոյեկտվում, վաղը մի ուրիշ դժվարություն ու դժվարություն կունենանք, մի ամիս առաջ այլ խնդիր ունեինք, սա շարունակական, հավակական, գնահատականն է այն իրավիճակի, ինչ մենք ունենք այսօր։ Այլևս գիտեք, թվում է պետք չէ զարմանալ, պետք չէ նայել որպես, այսպես, իհարկե շատ վատ առիթ է, ինչի մասին որ խոսում ենք, շատ ցավալի է ունենալ այդքան գերիների պարագայում նոր կերևարվածներ, բայց պիտի հասկանալ, որ սա անընդհատ չընդվատվող պրոցես է և սրա վերջը կարելի է դնել այս պահին կոնե տեսանելի առաջիկա ընտրություններով խաղաղ անցնելու, որովհետև եթե օրինակ հայերենի փրկության շարժման կոորդինացիան սկզբական շրջանում, այսպես, կար օրակարգում հարց արակ փոխել ժամ առաջ, որովհետև կոնե մենք հասկանում ենք ինչի հետ գործ ունենք, ինչ մեծագույն աղետի հետ, այս փուլում, այսպես ասենք, քիչ է մնացել դիմանալու և պետք է արձանագրենք, որ միակ լուծումը, թերևս խաղաղ անցնում, ի վերջո մեզանում նման դժբախտություններ ամենօրյա չարձանագրելու, սա է։ Եվ սա ֆիքսելուց հետո պետք է հասկանանք, որ մենք ունենք այս պահի համար միակ և անփոխարինելի միջոց, գուցե ոչ վերջին և վերջնական, բայց եթե աստված մի արած է, այսպես ասենք, դժբախտությունների մակարդակը այս լեվելում մնա, այս պարտության աստիճանում, ավելի նոր մեծ գլոբալ աղետներ մեզ չպատուհասի մինչև ընտրության օր, այս ճանապարհով այս աղետը հեռացնենք երկրի ճակատագրից, ատորից պոգենք այս անձնավորությանը ու հուսանք, որ նոր իշխանությունը, որը վստահ եմ կլինի ազգային, որը կունենա բավարար կամք, այսպիսի բաներ թույլ չտալու համար։ Պարոն Ավետիսյան, այսօր արդեն կան, հա, կոչեր, հորդորներ, որ եկեք հենց հիմա ինչ-որ մի հարց լուծենք, որովհետև ոչ մեկ չգիտի 20-25 օր հետո ինչ տարածքային և մարդկային կորուստներ կարող ենք ունենալ, կարող է ստացվի այնպես, որ հունիսի 20-ին այլևս հայրենիք էլ չունենանք, որ մի նոր իշխանության մասին խոսենք։ Բազմաթիվ անգամներ եմ առիթ ունեցել պատասխանելու նման բովանդակության հարցի, ես իրեն միշտ կշերքի վրա եմ տնում, այնինչ ակնկալվում է, որ տեղի կունենա և այնինչ հնարավոր է փրկել։ Եթե մի կողմից նայում ենք, որ այ նոր գերի չլինի, նոր տարած չհանձնվի, ես սրան նայում եմ մեկ այլ տեսակետից, որ օրինակ 18 թվականին Սարդարապատի ճակատամարտի ժամանակ մենք ունենք շատ ավելի նվաստ տարածք, և երբ հետո մենք հաջողեցինք, այլևս սկզբնական վիճակը շատ կարևոր չէր, 11,000 քառակուսի կիլոմետրից հետ սկսեցինք վերանվաճել մեր դիրքերը, թե ասենք 13,000-ից կամ, ասենք, այստեղ մի շատ ավելի կարևոր հանգամանք է պետք ֆիքսել, որ մեզ պակասում է ազգային իշխանություն, մեզ պակասում է քաղաքական նորմալ ղեկավարություն, մեզ պակասում է շատ էլի ուրիշ բաներ, որոնց ունենալու պարագայում արդեն խնդիրը տեսանելի լուծումներ կունենա։ Իսկ եթե մենք պիտի հավակական իմաստով ես ամենը չունենանք, թե արդեն ներողություն
10,000 քառակուսի կիլոմետր ենք զիջում Ադրբեջանին, թե 11, սա բովանդակային էլ բան չի փոխել։ Գուցե հա ինչ-որ ներքևի մագարտակում եւս մի երկու ճյուղ ավել է, մի քանի ճակատագրեր ավել են խեղված, բայց այսպես գլոբալ համընդհանուր աղետի մեջ այսօր մենք օրինակ այսպես բան ասեմ, մենք ֆիքսում ենք, որ ցեղասպանջան զոհե գնացել 1.5 միլիոն մարդ։ Մեծագույն ողբերգություն համաշխարհային մագարտակի, բայց ողբերգության ծավալը չի փոխվում նրանից, թե 1,400,000, թե 1,600,000, սա մեր ազգի համար աղետ է եւ վերջ։ Անկամ եթե մեկ մարդ լիներ։ Այո, այսինքն մեր համար պետք է չափելիությամբ, հա, շեմը, մենք արդեն հադել ենք, մենք արդեն ունենք Բաքվում գերիներ, մենք արդեն տարածներ ենք կորցրել, մեր համար արդեն այդ աղետը դժբախտությունը եկել է մեր դուրն է եւ պետք չէ այսօր սпасել քանակով չափել, այսինքն սա միտեղ կեղծ ճանապար է, որ պետք չէ սրա վրա գերին գերի է մեկնելը, գերի հարյուրն էլ է, դա մեր եղբայրներից որևէ մեկն է, չկա գերի գերության մեջ գտնվող մարդու հանգամանքի վրա հաշվելիության գործոն, մեկն էլ է մեր եղբայրը 300-ն է, մենք ի վերջո ամեն ջանք ներտնելու ենք, որպեսզի մեր բոլոր եղբայրները վերադառնան տուն իրենց ընտանիքներին։ Այս պարագայում խնդիրը պետք չէ այդպես այդ տեսակետից լուծել, մի գյուղ ավել է սա տալիս, թե չէ, եթե մենք սկսենք այդպես մտածել, ապա անվերադարձ, անհույս մոռանալու ենք Հադրութը, Շուշին, Պատմական Հայաստան, այսինքն այս մեկնակետից պետք չէ խնդիրներին անդրադառնալ, որովհետև այսպես գյուղով չի, գյուղի միջի անցնով սահմանակձով չի, այս մի տուն ավել, մի տուն պակասով չի, սա հավակական մեր հայրենիքն է եւ պետք չէ այսպես ուղղակի շպրտել աճուցող մեր գյուղերը, մեր քաղաքները, մեր տղաներին տալ գերության անպատասխանատվության հետևանքով։ Իդեպ այսօր Նիկոլ Փաշինյանն ասաց, որ բոլորովին են դրանք գերիներ չէին, հա, նոր ձևակերպում մցրեց, որ մեր զինվորականները առևանգվել են, այսինքն այս անվան փոփոխությամբ ի՞նչ է փորձում Նիկոլ Փաշինյանը այսպես ասած հանրությանը մատուցել։ Հեշտական մանիպուլյացիան է, ես ուզում եմ ասել, որ ինքը մի շերտել կա, որ պաշտոնական լրահոսը միշտ ասում է հայ-ադրբեջանական սահմանին, չկա որևէ փաստաթուղթ, որով սահմանված է, գծված է այդ սահմանը, արդեն երբ պաշտոնական լրահոսը իդեմս իշխանությունների սա ֆիքսում է, այսինքն մենք ընդունում ենք, որ մենք ունենք սահման, եւ դա ցավոք դե ֆակտո այն սահմանն է, որտեղ այսօր կանգնած է ադրբեջանական զինվորը, ամբողջ աշխարհը սրան տալիս է ուրիշ ձևակերպում այս կարգի պրոբլեմներ, ասում են շփման կից, կողմերի շփման կից, հագամարտող կողմերի շփման կից, տարաբնույթ մեկնաբանություն, բայց ոչ երբեք սահման, որը սահմանը հստակ է քաղաքագիտության եւ տիրանագիտության օրենքներով հստակ սահմանումներ ունի, այս մեկ, որ այսպես շատ նուրբ հրամցվում է, որ դա սահմանն է, վաղը մյուսօր այլ հաջորդ բանակցողները որ եկան, հաջորդ իշխանությունը որ եկավ, անընդհատ այս հիմարությունները մեզ հիշեցնելու են, որ դուք ընդունել եք, ձեր իշխանությունները ընդունել են, դուք այսպեսի մի հատ փաստաթուղթ եք ստորագրել, այսինքն իրավական իմաստով ինչ էլ հիմի ուզում է ինքը անի, փորձում է ինչ-որ ձևակերպումներ տալ, դա հաջորդ հերթական սերիգայությունների համար ստեղծել ինչ-որ պատվանդան, ինչ-որ հենարան, բնականաբար պատանդի խնդիրը այսպես ըստ իրենց գուցե հեշտ լուծելի է, ռազմակերունը դժվար, այսինքն ի սկզբանե եթե դու չես ընդունում, որ դու ռազմակերի ունես, որտեղ ռազմակերիների փոխանակումը այլ միջազգային կոնվենցիաներով, իսկ պատանդներին պատանդառություն այլ, սա այսպես ասեմ ըստիս բովանդակային որևէ բան չի փոխում, այժմ մանիպուլյացիա, կարևոր չէ դու ինչ ես ասում, կարևորը այն է, որ ադրբեջանցիները ասելու են այն, ինչ իրենց ծերընտու է, վաղը վստահ եմ կհայտարարի, որ ադրբեջանի տարածքում ձերբակալվել են ահաբեգիչներ, զինված եւ այլ եւ այլ, այսինքն ու քանի որ արդեն ասում, այո, այսինքն էս է կարևոր խնդիրը, իսկ քանի որ խոսքի արժեկայնության, կշռայնության տեսակետից եթե նայենք, ակեն հայտ է, որ այս մարդու խոսքը այլևս որևէ արժեք չունի, ոչ երկրի ներսում, ոչ երկրից դուրս, ոչ միջազգային հարթակներում, այսինքն ագեն հայտ է, որ իր ասածները չեն կարող դառնալ մեկնակետ անկյունակարային խոսքեր, որից հետո բխի ինչ-որ բան է, երբ մենք ունեինք այսպես բավականին կայացած ամուր pedagogանություն
եւ երբ ասենք մեր որևէ պաշտոնյա նախագահ արգոս նախարար մի բան էր ասում, այդ միտքը վերցվում էր եւ դրա վրա կառուցվում էր փոխանդակային զրույց խոսակցություն։ Հիմա դուք չեք տեսնի որևէ անդրադարձ, որը կառուցված է պաշտոնական Երևանի մեսիջների վրա, այսինքն մենք չկանք այս ամբողջ պրոցեսում։ Կա Ադրբեջան, կա Ռուսաստան, կա Իրան, կա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բոլորը կան տարածաշրջանում, բացի մեզանից, որովհետև մեզ ներգայացնողը չկա, այդպիսի մարդ չկա, որը ընկալի ընդունի Հայաստանի իշխանությունը։ Մեզ ներկայացնողը այսօր գնացել էր Կուտ գյուղ և այնտեղ հավաքված գյուղացիներին էր ասում, որ պետք է դիմել միջազգային կառույցներին, հասարակությանը և այլն և այլն։ Արդյոք Կուտ գյուղում պետք է այս հարցերը բարձրացվեր և ոչ օրինակ Հայաստանում հավատարմագրված դիվանագետների, այսպես ասած, ուղերձղելով կամ միջազգային կառույցների դռները ուղղակիորեն գնալով և բախելով, պարոն Ազիզյան։ Գիտեք, մի կարևոր բան պետք է ֆիքսել, քո ցայնը լսելի, եթե դու հզոր ես, եթե դու ուժեղ ես։ Դու եթե նույնիսկ աներկբա ճշմարտություններ ես ասում, հարայի ճշմարտություններ, չնայած այս դեպքում ես մարդու ասածը ոչ մի կարողես չունի ճշմարտության հետ, այսպես ասենք, գնաց ըստ իրեն մթնոլորտը լիցքաթափելու համար, գնաց որպիսի նախընտրական այս փուլում փորձի մեղմել քվեի անգումը, այսինքն այդ մարդը ես պայն այլ նպատակ չի հետապնդում, և այդ ամեն ինչը բացառապես պետք է դիտարկել այդ տիրույթում, այսինքն իր այդ հայտարարությունը, իր գնալը, ապուշի նման հեռադիտակով գյուղի կենտրոնում թիկնապաներով և գյուղի հասարակության շրջապատված դիմացը նայելը խրոխտ հայացքով, դու ում ես նայում, ինչ ես նայում, ուր ես գնացել, արժանապատվություն ունեցող մարդը կգնար գյուղ սահմանամերջ, որի բնակիչը ասենք 30 տարի խաղաղ քնել է և այսօր քո պատճառով սրիկա ունի ֆիզիկական անվտանգության խնդիր, դու գնացել ես որին ճանաս, որինչ ես ուզում ասել, ում ես ինչ ուզում ապացուցել, այս ամեն քայլը բացառապես ես դիտում եմ ընտրությունների համատեքստում և միայն ու միայն սրանով պատճառաբանված է ցանկացած գործողություն, որ կատարում է վարչապետի պաշտոնը ներգրավելու թուրիմացություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ռազմագերիների մասին պետք չէ շատ խոսել, աղմկել, քանի որ սա Ադրբեջանի գերազանքն է։ Այսինքն հիմա, երբ ընդդիմությունը այս խնդիրները բարձրաձայնում է, ելի ստացվել է, որ գերիների հարցում էլ է ընդդիմությունը մեղավոր, ինչպես այսպես ասած Շուշիին գրավելը, հա, իրենք փորձում էին հետևողականորեն հայրենիք կուսակցության այսպես ասած գրպանը գցել։ Տեսեք, մի հատ խոս գա, ասում են Թիֆլիս ֆայտոն է շուրվեգել, էլի մեր վրա այն պարտում, ես տրամաբանությունից ներս է, ինչ կա չկա, ընդդիմությունն է մեղավոր, այն որ մեր զորախումբը մարդական առաջադրանք կատարելուց ընթացքում հետագայում պարզվում է նույն օրը, երբ մենք ներգրավված ենք Շուշի պաշտպանության մարտերում, տարինակ հանգամանքներում հայտնվում ենք ուղագի մեջ, արդեն ադրբեջանական մամուլը արձանագրում է, որ Վանեցյանի զորախումբը կախովին ճախճախված է, այն որ մենք դեռ Շուշիի մեջ ենք, փորձում ենք ինչ-որ հնար գտնել, մեր ռազմական միավորումները ռմբակոծում են մեզ, այն որ մեզ օգնություն չեն ուղարկում տարօրինակ կերպով, այն որ ռազմամթեր չի լինում, կապ չի լինում, այս բոլոր տարօրինակությունները այսպես համախմբված ի վերջո դարձավ, որ զորախումբը նահանջել է, չգիտեմ, հախել, ինչ-որ հիմարքրեական գործեր են հորին է, մի ինչ ես պահը տանում բերում են, մի անգամ կարջեցին, հիմի նոր առերևույթ հանգամանքով մեկ այլ հրապարակման առիթով նորից են, սա օրակարգից շեղելու սեփական ծախողումները, նախ բերեք հասկանանք ինչ գործ ուներ որևէ զորախումբ նորմալ պետության պայմաններում հասներ Արցախ, այսինքն պարապտեղի չէր, որ մենք հասել էինք Արցախ, օրհասական էր վիճակը, բոլորս հասկանում ենք, որ մենք ունենք մեծ խնդիր և մենք է, այսպես ասենք, մեր արժանապատվության չապով, մեր ֆիզիկական կարողությունների չապով մասնակցում էինք, որպեսզի հնարավորինս մեղմենք, կանխենք, որ գոնե վաղը մենք մեր առաջ, մեր խղճի առաջ հանգիստ լինենք, որ այդ օրհասական պահին ոչ թե Երևանի կենտրոնում սուրճ էինք վայելու, կամ միտեղ Եգիպտոսում հանգստանում ենք, այլ ձենքը ձեռքերի սենդեղ ենք, որտեղ պետք է լիներ հայտ տղամարդը, իր երկրի ու հայրենիքի ճակատագրով մտահոգ։ Այսօր էլ անընդհատ ծախող փորձեր են սրան նրա վրա դնել որ պատասխանատվություն, թե պատերազմում պարզվեց, որ
Բացի Նիկոլից բոլորս մեղավոր էինք։ Ես մեղավոր էի, որովհետև կամավորագրվել էի, այնտեղ մի հրամանատար մեղավոր էր, որովհետև չգիտեմ ինչ էր եղել, այնտեղ երրորդ մարդն էր մեղավոր, որովհետև Սփյուռքի ժամանակին գիշերային տեսանելիության սակ չէր ուղարկի, այնտեղ Ռուսաստանում մեկը մեղավոր էր, որ բավարար քանակի դրամ չհավաքեցին, ուղարկեցին, բոլորը համընդհանուր մեղավոր էին, բացի իրենից։ Սա ուղղակի, այսպես ասեմ, էժան մանիպուլյացիա, էժան մարդու կողմից փորձելու սեպական պատասխանատվությունը պարտել ուրիշների ուսերին։ Պարոն Ավետիսյան, հիմա այլ հանրությունը ասում է պահելի օրհասական է, բայց ընդդիմությունը զբաղված է նախընտրական քարոզարշավով։ Հետարքիր է, անհրաժեշտության դեպքում պատրաստ եք կրկին, այսպես ասած, մեկնելու սահմանները պաշտպանելու։ Երբ սկսվեցին սահմանային այս իրադարձությունները, մենք նամակով դիմեցինք զինված ուժերի գլխավոր շտաբի պետին և հայտնեցինք մեր պատրաստակամությունը, որ ժամ առաջ մեկնելու սահմանամերձ շրջաններ, օգտակար դառնալու մեր մարտական ընկերներին, լուծելու ինչ-որ մարտական խնդիրներ, մի ինչ-որ փուլ քննարկվեց, թե չքննարկվեց, թե որոշում էր կայացվում, դա էլ հասկանալի չի, բայց երկու օր առաջ ստացել ենք պատասխան, որ դրա անհրաժեշտությունը չկա։ Ուրեմն, հետևաբար, գոնե ֆորմալ առումով, այդ անհրաժեշտությունը պիտի ֆիքսվի մի տեղ, որ ես զենք ստանամ, ես կարողանամ այսպես հաշվարկվել և այլ, և այլ, դա դադարձ ծառով գնում ենք սահման, որ ինչ անենք։ Ոչ էլ տունպահած զենքեր ունենք, ոչ էլ կարող ենք կողանալ մեկից, այսինքն սրա համար պետք է պետական մոտեցում և այդ պետությունը պետք է գոնե այս կան մասով բավարար կազմակերպական ջանք ներտնի։ Պարզվում է չկա, բոլորս արձանագրում ենք, որ կա, բայց նաև մի հատ այսպիսի բան վիճակում ենք հայտնվում, անելանելի վիճակում, որովհետև դա ոնց ասեմ, քաղաքական հայտարարություն չի, որ վերցնեմ անեմ ու վերջանա գնա։ Սա պատասխանատվություն է, սա ինչ-որ իմաստով ներքին զորահավաք է, դա նախապատրաստում է, զորավարժություն է, ներտաշնակեցում է, որևէ մեծ ավելի խոշոր ստորաբաժանման կազմում։ Այս ամեն ինչը պետք է անցնել, թեկուզ կարճ, կարճաժամկետ արագացված ընթացքով, բայց պետք է այս փուլերը անցնել, որպեսզի մարդուն զենք վստահեց և մարդը սկսի մարդական առաջադրանք կատարել։ Այս պարագայում բնականաբար Աստված մի արասց է հասնի դրան, որևէ մեկը բնականաբար ընդրություն, ընդրության ելք կամ ինչ-որ այլ բաներով չենք առաջնորդվելու։ Այս պահին ուղղակի նորից եմ կրկնվում, թերևս սրանից ազատվելու անցնցում հնարավորինս խաղաղ սցենարը ընդրություններն են, որովհետև եթե գուցե ինձ հարցնեիք մի 6 ամիս առաջ, երբ տեսանելի չէր ընդհանրապես ընդրություն հասկացությունը, երբ դերևս մենք փողոցում ենք, շարժումը նոր է սկսվել, ես ձեր հետ համաձայն էի, բայց հիմա եկի հասնենք մի հանգրվանի, երբ ընդամենը օրեր են մնում և հուսանք, որ նոր ավելի մեծ լայնամասշտաբ գործողություններ չեն լինի, իսկ անհրաժեշտության դեպքում Աստված մի արասց է լինի, բնականաբար այլ տարբերակ չի մնում, կան նորից զինվորագրվել հայրենիքին և գնալ պաշտպանել սահմանները, բայց այս դեպքում ես ուզում եմ մի փոքրիկ այսպես ստորակեցելով բայց ասել, բայց երևի այդ ճանապարհը անցնի այլ շենքով, որովհետև հասկանում եք, մենք արդեն տեսել ենք չակերտավոր գերագույն գլխավոր հրամանատար կոչվածի ապիկարությունը, ապաշնորությունը, կառավարելու անհնարելիությունը։ Իրեք պատերազմող երկրին պատերազմի մարդ է պետք ղեկավար, ոնց ասեմ, գեներալ զինվորական մարդ, որը պատերազմող երկրից բան է հասկանում, մարդ, որը զինվորական գիտելիքներ ունի, հմտություններ ունի, կառավարելու փորձ ունի, ես պարզ դիլետանտիզմով կառավարել պատերազմ հնարավոր չէ, սրա համար պետք է անձնային որակներ կամ վճռականություն, կազմակերպական հմտություններ, ինքը տունտունի չի, մեծածավալ աշխատանք է, և եթե այդ աշխատանքի մեջ մի որևէ օղակ կաղում է, ամբողջ համակարգը սկսում է թերանալ և վատ չաշխատել, իսկ եթե վերջնարդյունքում դա զինվորի կյանքն է, ուրեմն այստեղ հատկապես պետք է բծախնդիր լինել, իսկ մենք այսօր այնպիսի մի քաղաքական իրավիճակում ենք, որ երկիրը պարզապես ոնց ասեմ, կարիք ունի նման մեկին, զինվորական, այսպես ասենք, կարգապահության մարդու,
որպեսզի նաև Աստված մի արասը նոր պատերազմների, նոր դժվարությունների պարագայում կարողանա բավականաչափ կարողություններ եւ հմտություններ դրսեւորի այդ պատերազմը վարելու համար։ Մենք տեսեք ունեինք ասվում էր, հետո սկսեցին ծաղրանքով վերաբերվել, բա ուր է ձեր ասած տարածաշրջանի ամենամարդունակ բանակը, մենք ունեցել ենք այդպիսի բանակ։ Բայց այդ ասածս համակարգն էր այդ բանակը մարդունակ դարձնում։ Զինվորից մինչև քերագուն գլխավոր հրամանատար ամեն մարդ մեծի մասամբ իր տեղում էր, բոլորը գիտեին իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, նաև պատիվ ունեին, այսպես ասած։ Այո, բնականաբար պատվախնդիր մարդիկ էին, որոնց նույնիսկ եթե Դավաճան մեկը ասեր նահանջի, նահանջի հրամանատար, ինչպես եղավ, վստահ եմ չէր նահանջի։ Մի հատ այնտեղ թուրքերի գիտումը ռուտը կկոտրեն, մի հատ էլ կվերադառնային, այստեղ այդ հիմար հրամանը տվող է, այսինքն այս նույն տեղեկն էին, այս 90-ականների հերոսների սերունդն էր արդեն գնաց ռազմաճակատ։ Այս ապրիլյան պատերազմով անցածներն էին, տղաները, որոնք ունեին այդ արժանապատվությունը, այդ իրենց հանուն պատվի ներդրած ջանքը արդեն ֆիքսել էին, որ կային, մենք այդպիսին էինք, մենք կարողացել էինք առավել կամ նվազ չափով դաստիարակել, այսպես հայրենասեր սերունդ, հայրենասեր տղաների սերունդ, դրանց կողքին էին բազմափորձ, այսպես վետերանները նախորդ պատերազմների, որոնք իրենց ներկայությամբ միայն գոնե վստահություն էին այս տղաների ներշնչում, մենք ունենք պատերազմ հաղթած գեներալներ, մենք ինչ տեսանք, բոլորը այդ կադրային այդ հզոր բանկը, այսպես մեկ երկու հրամանով սրբվեց, վերացավ, եկան մարդիկ, որոնք պատերազմը գիտեին դասագրքերով, եւ հետեւաբար պատերազմի առաջի իսկ այսպես հոդը առնելուց բավականաչափ կամքաջություն չունեցան որոշումներ կայացնելու, տեղի վրա լուծումներ տալու։ Ես վստահ եմ, որ օրինակ հարավային ճակատում, եթե լիներ պատվախնդիր գեներալ ճակատի հրամանատարը, նահանջի հրամանը պարզապես չէր կատարի, դա կդարձներ այսպես հանրային լսելիության մագարտակի թեմա, եւ սա գուցե պատերազմ այլ ընթացքով տաներ, այստեղ մարդիկ արտանային հասկանային, որ այն հիմարի ասածով հաղթելու ենք չի, մենք լավ էլ պարտվելու ենք, եթե չանենք այ ՍՍՍ քայլերը, ու կունենայինք պատերազմի այլ երկ, գուցե եթե նույնիսկ այսպես ասենք հաշտեցում, ապա արժանապատիվ, գիտեք մենք նույնիսկ այդ կապիտուլյացիան չկարողացանք արժանապատվորեն ընդունել, որովհետեւ տեսեք, ես երկու երկրի օրինակ բերեմ, Գերմանիա եւ Ճապոնիա, որոնք առաջին համաշխարհային պատերազմից հետո քարուքանդ էին, ավերված էին, կենկեցին կապիտուլյացիոն ակտ, ստորացուցիչ չէր այն չափով, որ չափով այս մեր փաստաթուղթը, որը նույնիսկ վավերացված փաստաթուղթը չի, այդ նույնիսկ պարտվելը պետք է պատվախնդրորեն կարողանաս տանել այդ պարտվությունը, արժանապատվություն ունենաս, այ ասենք որտեղ կյանքում այդպես սպորտսմենի օրինակ բերենք, ես մի մենամարտը պարտվում ես, բայց բավարար քաջություն ունեմ, հաջորդ մրցունեին նույն այդ քես հաղթողին գերնին պարգեսնեն, ասենք թիմ եմ, ես մի խաղը պարտվում ես, բայց վերականգնվում ես եւ հաջորդ, մենք դրա արժանապատվությունը նույնիսկ չունեցանք, ես էլի եմ ասում, այդ երկրների օրինակը նայեք, վադագույն սցենար է եղել այդ մարդկանց համար, բայց կարողացել են դառնալ, ասես ասենք աշխարհի top 5 պետություններից երկուսը, առնվազն իրենք են այդ նախկին պարտվազները, նախկին կապիտուլյացիոնը, մեզ նույնիսկ այդ ստարտի համար արժանապատիվ հարտակ չի թողնված, մենք այսօր խնդիր ունենք գալու հենց մի հատ այդ հարտակին հասնելու, հետո նոր դրանից հետո ջանքեր ներտնելու, որպեսզի կարողանանք կառուցել այն երկիրը, որը որտեղ ապրող մարդը կունենա արժանապատվություն, կունենա վաղվա օրվա երաշխիք, կունենա ցանկություն մնալու այս երկրում, սա է ամենակարևորը, նույնիսկ այս պարտվելը պետք է կարողանաս տղամարդու պես պարտվել, որովհետև դեդել է մարդու համար, բոլորը չէ որ միշտ հաղթում են, զորավարներ են եղել, որոնց այսպես ասենք ռազմական կենսագրությունը ընդհանուր առմամբ փառահեղ է, բայց իրենք ունեն իրենց կենսագրության մեջ պարտված ճակատամարտեր, բայց եւ իրենք այդքանով նորից այդ պարտված ճակատամարտերով մնացել են համաշխարհային պատմության մեջ որպես ռազմարվեստի այսպես մեծություններ։ Պարոն Ավետիսյան, եւ այս անելանելի իրավիճակում երեք պարզվեց, որ ունենք 27 վարչապետի թեկնածու, հա, կենտրոնական ընտրական հանձնաժողովում 3 շատ սյուռ էր, այսպես ասած բոլորը հաստափոր ցուցակներով գալիս էին մասնակցելու ընտրություններին, կարող ենք ասել, որ
պատիվ ունեմ դաշինքը այսօր ունի 26 մրցակից, թե ոչ։ Բնականաբար այդպես է պետք ասել որևէ մեկին չվիրավորելու համար, բայց ուզում եմ փոքր ավելի հետ գնալ, երբ արդեն կապիտուլանտը հայտարարեց իր մտադրության մասին, հստակ էր, որ քաղ տեխնոլոգիայի առումով կիրառվում է հետևյալ սցենարը. Ունենալ մաքսիմալ կուսակցություններ մասնակցային իմաստով, քանակային իմաստով, ամեն ինչ անել, ամեն ճանկ ներտնել, որպեսզի ունենանք նվազագույն աննախադեպ մասնակցություն ընտրություններին, և քարոզարշավը տանել սևի և սպիտակի միջև։ Սա են երեք հիմնակետերն էին, որոնցով շարժվում է իշխանությունը։ Ինչ որ իմաստով կարողացել է ամենտեղ մի փոքր հաջողել այս ստրատեգիան, որովհետև բոլորին այսօր ակնհայտ է, որ նորմալ բանական մարդը, մտածող մարդը, հայրենիքի ճակատագրով մտահոգված մարդը, պատիվ ունեցող մարդը որևէ պատճառ չունի քվեարկելու այս իշխանությունների օգտին։ Որևէ նորմալ բանական պատճառ չկա քվեարկելու իշխանության օգտին։ Բայց այդուհանդերձ կան նման մարդիկ, որոնք շարունակում են մնալ, այսպես քարոշչության ազդեցության տակ, մարդիկ, որոնք ունեն շահ, բնականաբար տնտեսական շահ, այսպես քաղաքական սովոսով համեմված, և կա բնականաբար մարդկանց հետ ասոցացվող անձիկ, որև եթե ասենք, դու ես ինչի բարեկամն ես և այդ ինչը նախարար է, հետևաբար դու էլ այդ նախարարի հանգամանքով պայմանավորված իր հետ ես, սա հայտնի է, սա բոլորին պարզ է։ Ես այս մարդկանց չեմ տասի այն չհասկացողների, այս մարդիկ լավ էլ հասկանում են, բայց իրենց անձնական շահից ելնելով են գնալու քվետը, բայց այդուհանդերձ այս մարդկանց թիվը կոստանտ է, դա խիստ նվազել է, դա նախկին 900,000-ը չի, բայց այսպես ասենք, վիրտուալ մի հատ պայմանական թիվ վերցնենք, այդ 200,000 քվե է։ 1 միլիոն մասնակցի պարագայում սա 20% է, 1.5 միլիոն մասնակցի պարագայում սա լրիվ այդ թիվ է։ Այսինքն, այստեղ ինչ է հարգավոր իշխանության, ինքը գիտի, որ ոչ քարոշչությունն է իրեն օգնելու, ոչ որևէ այլ չանք, ամեն օր իր վարկանիշը ընկնում է։ Եվ կա մի հատ այսպես հաստատում էլեկտորատ, որը իրենն է, և այդ էլեկտորատը իրենից չի փախնելու, կամ մի քիչ քիչանալու է։ Եվ այս հանգամանքով պայմանավորված իրենք ամեն ինչ անելու են, որ քիչ մարդ մասնակցի։ Երկրորդ հանգամանքը 5%-ը չհաղթահարելու պարագայում, այդ չհավաքված քվեները վերապաշխվում են 5%-ի շեմը հաղթահարողների միջև։ Ենթադրելի է, որ իշխանությունը հավակնություն ունի, այսպես առաջի երկրորդ քվե ունենալու, և այդ չպաշխված քվեները, կորսված քվեն վերապաշխվելու և առավելաբար իրենք օգտվելու են։ Հետևաբար մասնակցային ես մեծ չափաբաժը նորից իրենց խաղի կանոնն է։ Բոլորին պարզ է, որ առավելագույնը 5-6 քաղաքական ուժ միավորում են հայտնվելու խորհրդարանում։ Սա նորից ելնելով առաջատար։ Եվ այդ փոշիացված ձայները, այսպես ասած, բոնուս են լինելու նաև։ Բոնուս են լինելու առաջատար քվե ունեցողների համար, այսինքն առաջի, երկրորդ տեղերում այսպես քվե ունեցողների համար։ Սա էլ այդ տրամաբանությունից, այսինքն այս մեծականագություն։ Եվ երրորդ մի կարևոր հանգամանք կա, որ իրապես այս ցանկում թերևս կան մարդիկ, որոնք, այսպես ասեմ, քաղաքականությունից հեռու են մնացել կամ ստիպված են քաղաքականության մեջ կամ ունեն քաղաքական այսպես անցյալ, և ամեն անգամ մասնակցում են մասնակցելու համար, հիշեցնելու համար, որ իրենք կա։ Բոլոր նախորդ ընտրությունները ցույց են տալիս, որ ես էլ հոբելյանական 5-րդ անգամ իրենք առաջադրվում են, չեն տանում ավել քան 0.5% կամ 1%, նայած երբ ինչպես են հաջողել, և նորից առաջադրվում են։ Այստեղ տրամաբանական երկու լուծում կա։ Մեկ, որ դու պարզապես այսպես ունես քաղաքական հետագիծ և փորձում ես մնալ, որովհետև այլ բանով դու չես էլ ուզում զբաղվել, այսպես քաղաքական մարդ ես, շատ կան այդպես մարդ կուսակցություններ, որոնք մի փոքր ընկերախմբով շարունակում են արդեն 2 տասնյակ տարի մնալ քաղաքական դաշտում, երևի ապրուստ ինչ-որ մի միջոց ունեն, ընկերախմբում հաճելի է, քաղաքական թեմաներից են խոսում, իրենց համարում են քաղաքական մարդիկ, մենք էլ ենք բնականաբար համարում իրենց այդպիսին, որովհետև այդ մարդկանց մեծ մասը իրոք քաղաքական անցյալ ունի, որոշակի անհատական քաղաքական կապիտալ,
Նաև այս մարտիկ են մասնակցում ընդրուծում։ Բանավ էտեսյան, եթե լիներ սովորական իրավիճակ, գուցե հնարավոր լիներ ըմբռնումով մոտենալ, բայց երբ հայրենիք ենք կորցնում այս խելակորույս ընտրություններին անպայման մասնակցելու մարաթոնը, հա, ինչպես հասկանալ։ Օրինակ, բոլոր քաղաքական ուժերը խոսում են սերնդափոխությունից եւ 81-ամյա Արշակ Սադոյանը եւս առաջադրվում է որպես պատգամավորի թեկնածու։ Դե ուրեմն Արշակ Սադոյանը չի խոսում կամ այդպես չի մտածում, որ անհրաժեշտ է քաղաքական սերնդափոխություն։ Սերնդափոխությունը այս պահին թերևս ամենացայտուն, ասես, երևում է մեր Դաշինքի ցուցակում, որովհետև իրականության մեջ շատ կարևոր է ժամանակին եւ ճիշտ սերնդափոխություն ունենալ եւ շատ կարևոր է հստակեցնել, որովհետեւ նոր ընդրակարգով համամասնական եւ նոր իրողություններով եւ նոր սպասվելիք իրողություններով ագեն հայտ է, որ խորհրդարանի պատգամավորի հանգամանքը այլևս երբեք չի կարող նույնական լինել, ասենք 0-ականների կամ 90-ականների վերջի պատգամավորի հանգամանքին։ Բոլորս հիշում ենք, որ մեծամասնականով գնում էին մարտիկ, որոնք ու այսպես ասած մեղմ ասած ճանաչելի լավ կամ վատ իմաստով սմարտիկ ինչ էին մասնակցում, բիզնես ունեին, քաղաքական շահեր ունեին, տնտեսական շահեր ունեին եւ սրանով պայմանավորված մասնակցում էին գործընթացից եւ ստացվում էր այսպես գունեղ օդիոս խորհրդարան, որտեղ ամեն մեկի անունը այսպես շատ հնչելի էր, լսելի էր։ Իրականում պարլամենտական հանրապետությունում արդեն այդ մարտիկ իսկ հասկացան, որ իրենց մասնակցությունը անիմաստ է, որովհետեւ հարաբերությունները եւ կոնյուկտուրան այլ է, եւ բացի դրանից բոլորին տեսանելի է, որ մոտավորապես ով է լինելու ապագա իշխանությունը։ Եվ ի դեմս մեզ, մենք հայտարարում ենք, որ անցյալին վերադարձ չի լինելու։ Մարդիկ հստակ հասկանում են, որ ասում է մարդ, որը գլխավորում է, առաջնորդում է քաղաքական ուժ, որը արդեն ապացուցել է, որ ունի կամք, ունի վճռականություն պայքարելու արարավոր երևույթների դեմ։ Բոլորին տեսանելի է, որ մենք ֆավորիտներից մեկն ենք, մենք լուրջ քվե ենք ունենալու, մենք մրցակցային լուրջ քվե ունենք եւ այսպես ոչ դադարք ինքնավստահությամբ ասում ենք, որ գնում ենք իշխանությունը վերցնելու, եւ երբ մենք ասում ենք Վանեցյան վարչապետ, այ մի բավականին լուրջ խումբ կուսակցությունների համար մասնակցությունը, դուք հարցի մեջ նշեցիք, որ վարչապետի թեկնածու, իրենք ընդամենը թեկնածու են, այսպես ընդրական օրենսգրքով պայմանավորված, բայց այն, որ նույնիսկ իրենք իրենք չեն ընկալում այդպիսին, սա ագեն հայտ է, որ հասարակությունում չկա այդ ընկալում, որ իրենք վարչապետի թեկնածու են, ու հստակ է, որ մեզանում հասարակության մեջ կա հստակ ձևավորված կարծիք, որ այս 1-2-3 մարդն են վարչապետի թեկնածուն եւ հիմնական պայքարը ընդառնալու է այդ 3 մարդկանց միջեւ։ Այնպես որ իմ արդեն վերևում թվարկած պատճառների ու հանգամանքների բերումով գուցե մենք ունենանք մի փոքր այսպես խնդիրներ խորհրդարանում, այդ քվեի շորանի մաստ վերարտադրություն վերապաշխում, որովհետեւ գիտեք, նիկոլիզմը ինքը չարիք է։ Եվ միայն այն հանգամանքը, որ երբես հիշում եմ, որ առաջիկա խորհրդարանում թեկուզ ընդդիմության տեսքով սրանք էլի պետք է ներգրավված լինեն մի շոր քանակով, արդեն ես հասկանում եմ, որ նույնիսկ այդ աղետի հետքը այդպես այդ ուսապարգերով թեկուզ նստած խորհրդարանում արդեն վտանգավոր է, արդեն ինքը ընկալման տեսակետից ես օրինակ չէի պատկերացնում ինքս ինձ լինել խորհրդարանում եւ կողքս լինեին դրանք, առանց այդ իմ համար անհանդուրժելի կերպարներ են այդ մարդիկ, բայց ամեն օր աչքիդ առաջ տեսնել մեկին, որը հայրենի վաճառ է, որը դավաճան է, որը սրիգա է եւ որը առաջնացել է բացառապես սեփական էգոյով եւ կատարել է հրահանգներ իր շիզոֆրենիկ ղեկավարի կողմից տրված, արդեն անտանելի է։ Հանավիտիսյան, այս դեպքում մի փոքր բարդ չի լինի գերիտասարդների ուսերին թողնել, հա, այդ չարիքի դեմ պայքարը։ Նկատի ունեմ նաև ընտրացուցակի հետ կապված մարդիկ, թեպետ այդքան բոլորը ոգևորված են եւ պնդում էին հանկարծ նախկինին վերադարձ չլինի, բայց հիմա էլ երբ ցուցակը հրապարակվում է, ասում են՝ «Բա լուրջ փարցագետներ կային, հիմնական լոկոմոտիվը հայրենիք կուսակցության եւ նաեւ հանրապետական կուսակցության ինչու առաջին շարքերում չեն»։
Նախ մեկ կարևոր հանգամանքով չմոռանանք ով է առաջնորդում այս երիտասարդներին։ Դա ազգային անվտանգության ծառայության տնօրեն գեներալ-մայոր Արթուր Վանեցյանն է, որը աշխատել է ի դժբախտություն իրեն այս զանգվածի հետ։ Եթե նույնիսկ ժողովուրդը դերևս այսպես բավարար չի կարողացել ընկալել հասկանալ մազնային որակները, սրանք բոլորը լավ են ճանաչում հետ գործում են։ Արդեն են հանգամանքը, որ այս քաղաքական ուժի թիգունքին կամ առջևում կանգնած է գեներալ-մայոր Արթուր Վանեցյանը, սա արդեն իսկ ամենաստապեսնող գործոնն է։ Եթե նույնիսկ այդ խորհրդարանում ոչ մեկը ներողություն ձայն չհաներ, արդեն ես վստահ եմ, իրանձով պայմանավորված բոլորը կլինեն իրենց տեղերում, սա հստակ է։ Երկրորդ, մեր երիտասարդական թիմը չի նշանակում դատարկ երիտասարդություն։ Մեր բոլոր երիտասարդները առնվազն այսպես օրվա հնարավոր լավագույն կրթությունը ստացած, լավագույն համալսարաններն ուսանած, գիտական ինչ-որ ուղղությամբ գնացած մարդիկ, նախկինում արդեն քաղաքական կենսագրություն ունեցած մարդիկ, վերջի 6 ամիսների ընթացքում այնքի փրկության շարժման ներսում բավականին հմտություններ ձեռք բերած մարդիկ են, և այս երիտասարդությունը տրամաբանական, օրգանական, այսպես նաև զուգորդումներ ունի փորձի հնարավորության, և նորից ասեմ, չմոռանաք, որ այս ամբողջ համակարգը ղեկավարվում է անձի կողմից, որը այս իշխանության ամենայսպես վար վարկանիշի պարագայում ուներ նույնական և մի փոքր էլ ավելի վարկանիշ, քան վարչապետի վարկանիշներ։ Ես չէի ուզեն ավելի շատ ասել, չստացի, որ ես ինքս լինելով տվյալ քաղաքական ուժի ներկայացուցիչ, այսպես կովաբանում եմ մեր կուսակցության ղեկավարին, ժողովուրդը արդեն ժամանակին տվել է կնահատականը, եթե հիշում եք այն սոցիալական հարցումներ և այս տարբեր կարծիքների, Արթուր Վանեցյանի վարկանիշը ավելին էր, քան նույնիսկ Նիկոլ Փաշինյանինը։ Սա մարդու աշխատանքի գնահատականներ, անձնային որակների գնահատականներ, այդ մարդը չի փոխվել, այդ մարդը նույն մարդն է, ունի նույն որակները, դեռ մի բան էլ ավելի, այսպես ոչ իշխանության մեջ լինելով, արդեն ընդդիմադիր կողմից նայելով քաղաքական պրոցեսներին, հավելյալ հմտություններ է ձեռք բերել այս ընթացքում, այս պայքարը չմոռանանք, 6 ամսյա, տեսեք, կարող էր թվալ, թե ոնց մի քանի ամսվա կուսակցություն և հայրենիքի փրկության շարժման ներսում ունենալ առանցքային դերակատարություն։ Վստահ եմ, դուք տեսել եք, երբ ինքը մտնում էր հրապարակ, լրագրողների այսպես խումբը անմիջապես հետևում էր իրեն, սա ցուցիչ է։ Լրագրողները իրենք պրոֆեսիոնալ մարդիկ են, իրենք ազդակները բոլորից շուտ են տեսնում, և այդ լրագրողի շարժը, լրագրողի մոտեցումը, երբ լրագրողը կարևորում է առաջի այսպես ձեռքից ունենալ ինֆորմացիան, ինչի ինչ էին մոտենում հարցնում։ Ես էլ էի, չէ՞, կուսակցություն, իսկ կամ մեկ ուրիշին, կամ կային այլ կուսակցությունների ղեկավարներ, հետը սա ցուցիչ է։ Ես բազմաթիվ այսպես գործոններ ասեցի, նշանակալի, նվազ նշանակալի, կուցե քիչ նշանակալի, բայց ես փորձում եմ նկարագրել այն համակարգը, ինչի օգտին պետք է այսօր ընդրողը կայացնի որոշում։ Ես վստահ ասում եմ, որ եթե Սրիգան մնա իշխանության, պատերազմն անխուսափելի է, նոր պարտություններն անխուսափելի են, և Հայաստանի այսպես վերջակետը պետականության հստակ երևում է, երբ է տրվելու։ Պարոն Ավետիսյան, իսկ ինչ տրամադրություն է ձեր հայրենի մարզում, հա, Շիրակում, հետարքի է, իվերջո այս չարաբաստիկ իմ քայլը սկսվեց հենց այնտեղից, հիմա մարդկանց մոտ փոխվել են տեսակետները, տրամադրությունները։ Գիտեք, իմ հայրենի քաղաքի հետ կապված ես միշտ այսպիսի մի հատ գնահատական ունեմ, իշքան չարիք փորձանք կա մեր հետ է պատահում, ասենք Մայիսյան ապստամբությունը 18-20 թվականներին, էլի չգիտեմ ինչի Գյումրիում է եղել, 26 թվի աղետալի երկրաշարժը Գյումրիում էր, 88-ինը էլի Գյումրիում էր, ասենք Անդրանիկ Քոչարյանը չգիտեմ ինչի նշանակվեց այդ քանդված ավերված մարզում այն ժամանակ իշխանությունների ներկայացուցիչ, որ ասպես վերջնականապես
ավերակների վերածեց այդ մարզը, մինչև հիմի խելքերս գլուխներս չի գալիս, ու անընդհատ էսպիսի ինչ-որ, ես գիտեք, ինքը ճիշտ է կողնակի երևույթ էր Գյումրիից սկսել քայլելը, բայց նորից այսպես ես ձեր հարցի կոնտեքստը հասկանում եմ, ենթա ինձ էլ ինձ բազմատիվ ընկերներ ասում են, Պրնեգեն ժամանակ գլուխ ճարտեիք չհասներ էլի Երևան, ասենք եթե մեր մեղքը միայն տրանում է, որ հենց Գյումրիում ոտն ու գլուխը չճարտեցինք, եկավ հասավ ես մեծ աղետը բերեց, ես իմ ու իմ քաղաքացիների կողմից ներողություն եմ խնդրում հայ ժողովրդից, բայց ընդամենը այսպես որպես արձանագրում ունենք այն, ինչ ունենք ցավոք, հաջորդ անգամ չի լինի, ոչ մի տեղ չի քայլի, և ես մեր ժողովրդի խոհեմության ավելի քան վստահում եմ, որ սա հենց ավել էլ ոչ մի նոր բան չպետք լինի, որ հասկանանում այդ գործոն են, ամեն նոր բացվող լուսաբացը արձանագրում է, որ սա աղետ է, սա կատարյալ թուրիմացություն է, այսպես շարունակել չի կարելի։ Բացառում եք, որ հնարավոր է ռազմական դրություն հայտարարել, և այս ընտրություններն էլ այսպես ասած տեղի չունենան և չեղարկվի։ Ոչինչ բացառել պետք չի, բայց ես համարում եմ, որ այն գրեթե անհնարի ին մոտ է, այսինքն կոնե իր հայտարարությունները, հենց թե գուզես օրվա, նվազագույն սանդրանք են իրենց մեջ պարունակում նոր պատերազմ հրահրելու, որովհետև գիտեք, մենք միշտ մոռանում ենք, որ մենք միայնակ չենք մոլորակի վրա, և տարածաշրջանի եռացող կացայի մեջ մեր հանգամանքը էս անկայուն որևէ մեկին ծերընդու չի, նույն Թուրքիան, որ մեր թշնամին է, կամ չի ուզում տապես քարտեզի վրա Հայաստան տեսնել, կամ եթե կա այդ Հայաստանը, ոչ նման ցնցումներով, որովհետև այսպես տարածաշրջանային ցանկացած կայծ կարող է հարևան պետությունում հրդեհ առաջացնել, սա որևէ մեկին ծերընդու չի, բոլորն են շտաբում, ու մեկը փորձում է շտաբողականություն հանդես բերել, օրինակ Ադրբեջան, մի ավել բան պոգելու սրանից, այն մյուսները շտաբում են ամրագրելու արդեն պոգածը, մի խոսքով բոլորը այս պահին վստահ են, բոլոր խոշոր խաղացողները, տարածաշրջանի երկրները սպասում են իրավիճակի արագ հանգուցալուծման, որովհետև էլի եմ ասում, որևէ մեկին եռացող կացա այստեղ պետք չի, այդ նույն պրոբլեմները, ներքին խնդիրները, թե Ադրբեջանն ունի, թե Իրանը ունի, թե Թուրքիան ունի, թե Վրաստանն ունի, այսինքն երբ որ տարածաշրջանում մեծ գործընթացներ սկսեն, չգիտես ինչ կլինի, և այդ մեծ պայթյունից ինչ կմնա այդ երկրներից, որովհետև ի վերջո, այսպես շագերտավոր, բացի Հայաստանից իրենք այսպես կայսրություններ են, բոլորն էլ արեստական են, բոլորն էլ ունեն իրենց մեջ խոշոր ազգային փոքրամասնություններ, բոլորն էլ ունեն ներքին խնդիրներ, բոլորն էլ ինչ-որ ռազմական կամ կիսառազմական խնդիրներ ունեն հարևանների հետ, այսինքն իրենց մոտ ստատուս քվոն խախտվելու համար ի վնաս իրենց պետք է ընդամենը մեկ կայծ, և Թուրքիան էլ կքանդվի, Իրանն էլ կքանդվի, այնպես որ հնարավորինս բոլորը փորձում են հանգցնել այս հրդեհը, որը կա մեզանում, և դրա հանգցնելու այս պահի համար թերևս առաջնային ու տեսանելի լուծում ընտրություններ, նույնը Ռուսաստանն է ստիպելու, որ այս ընտրությունները լինեն, նույն Թուրքիան է սպասելու սրա արագ, գուցե մինչև այդ փորձեն էլի մի բան պոգեն, բայց այն, որ պետք է ամրագրելու համար իրենց, թեկուզ արդեն իրենց ձեռքբերումը, որովհետև այսպես իրենց համար էլ է անկանխատեսելի, պատկերացրեք Հայաստանում ինչ-որ մի այլ ճանապարհով իշխանության են գալիս մարդիկ, որոնք իրենց բնույթով ռևանշիստ են և չեն ընդունում, ասենք այն պատերազմի ստորագրած թուղթը, որը ըստ էության ընդունելի էլ չի, ինքը բովանդակային և իրավական տեսակետից որևէ հիմնարար փաստաթուղթ չի, և այդ նորեկող իշխանությունը կարող են կնալ այդ քայլին, իրենք էլ են շտաբում արձանագրելու համար այս ձեռքբերածը, որպեսզի ավարտեն, վերջացնեն, որտեղ տեսեք նման մի փաստաթուղթ ստորագրվել էր 94 թվականին, և հետո սկսվեց երկարուցիկ բանակցությունների շրջանը, և արդյունքում Ադրբեջանը որսաց հարմար պահը և կարողացավ այսպես ռևանշի հասնել, իրենք էլ շատ լավ հասկանում, որ նման մի թղթի կդորել նոյեմբերինի փաստաթուղթը, սա ոչինչ չի նշանակում, եթե չկան միջազգային նորմերով ամրագրված փաստաթղթեր, իսկ կոնեմ մեզանում այդ փաստաթղթերը վավերացվելու են ազգային ժողովում, իսկ այդ ընդացակարգը բոլորս գիտենք, այդ թղթիկները չեն անցել, հետևաբար
նոր շրջան, նոր էջ բացելու համար բոլորին պետք է մի հատ այս վերջնական փագել, հասկանան, այնպես որ ես գրեթե վստահ եմ, որ ինչի հաշվին էլ ուզում է լինի, ես սերիգան հասցնելու եմ ընդրությունների, որովհետև գուցե ներկուստ մեծ հույսունի վերարտադրվելու, կամ գուցե ինքը ևս տեսնում է այս ճանապարով հեռանալու և պատասխանատվություն խուսափելու ելք է տեսնում այս ճանապարհի մեջ։ Ուրեմն մյուս ճանապարհը բոլորին է, չէ՞, հասկանալի է, որ այդ շենքի դուռը հանգած ինչ-որ մարդիկ կոտրեցին ներս մտան, իրեն ոչ մի բան չի բերել։ Այս իրավական լեգիտիմացումը իր անցածի իշխանություն, ընդրության ճանապարհ իշխանության փոխանցում, դերևս հույս է տալիս, որ ինքը լինչի Դադաստանի չի ենթարկվելու, այլ գուցե քրեա իրավական կնադական ստանա, կամ գուցե ասենք ճողոպրի Սարակաշվիլու պես հասցնի վերջին ինքնաթիռով, երբ դեռ այսպես լսում են իրեն ուժայինները, հասցնի հեռանալ, այնպես որ ավելի քան վստահ է, որ այդուհանդերձ այս ընդրությունները կկայանան, քան թե չեն կայանա, գոնե այսպես կշերկի վրա 51-49-ը վստահ են, որ ընդրություն կլինի, բայց չմոռանաք, որ 49-ը շատ քիչ է հեռու 51-ից։ Պարոն Ավետիսյան, վաղը մայիսի 28-ն է անկախության ստեղծման օրը առաջին հանրապետության, մեր բոլոր տոները կամաց-կամաց վերացում են, այսպես ասած, սև շրջանակի մեջ են հայտնվում, հա։ Ունեք մտավախություն, որ վաղը մի նոր փաստաթղթի, այսպես ասած, ստորագրման մասին կհրապարակվի և ընդհանրապես կարողանալու ենք պահպանել մեր անկախությունը, թե ոչ? Գիտեք, այս սիմվոլիզմի մասին ես առիթ ունեցել եմ խոսելու, թե սա պատահականեր, թե դրսի ուժերը շատ էին, այսպես նույնականացնում, որովհետև իրենց համար սկզբունքային էր և այլ և այլը, վաղը նաև Ադրբեջանի Հանրապետության ազգային տոնն է, այսինքն մենք Սեյմի քայքայումից հետո նույն օրն ենք հրճագել մեր անկախությունների մասին, բնականաբար Ալիևը կուզենար իրեն նման մի նվեր մատուցել, PR նվեր և այլն, բայց կապիտուլյանտի այսօրվա տրամադրությունից, հեռադիտակ նայելուց, վիճակներից հասկացա, որ դերևս գոնե այսօրվաղը որևէ բան ստորագրելու չկա մտքին, բայց ոչինչ չեմ բացառում, որովհետև մենք բանական մարդու մասին չենք խոսում, այնպես որ ցանկացած բան հնարավոր է, ցանկացած սցենար հնարավոր է, գիտեք, քաղաքագիտական բոլոր հնարավոր նորմերը արդեն ճարտված են, բոլոր տրամաբանությունները անտրամաբանական են, նույնիսկ ասենք, տեսեք, թվեր արձանագրումներ եմ ես լսում, որ ասենք ես ինչ տաշինքը ունի, ասենք ես կան քվե, ես երկուսի վերջի ես խառնամուսնության անորոշ սեռական կողմնորոշման Բաբաջանյան, Շիրինյան նկատում եք երիտեսը, ես նույնիսկ ազգանունները չէի ուզում հնչեցնել, մտածում եմ մեր լսարանին լրացուցիչ անգամ չվիրավորել ազգանունները հնչեցնելով, ասենք եթե այս մարդիկ արդեն հավակնություն ունեն մասնակցելու և իրենցից մեկը վարչապետ առնելու, սա արդեն վիրավորանք է ազգին, մեր ազգային արժանապատվությանը, և ավելի սև օղակ մայիսի 28-ի համար, կան ասենք նման մարդկանց ցանկումը, գիտեք, ես արդեն ներողություն բավականին հին մարդ եմ, 5-րդ տասնամյակս եմ բոլորում, և ես գիտեմ, որ ասենք այդ երևույթը կոնե մանկության շրջանում, այդ մարդու կերպարը, տեսակը ինչքան մերժելի է հայ տղամարդու համար, հայ ազգի համար, ցավոք եկանք հասանք այն օրվան, որ այս բնույթի այս մարդիկ կարող են նաև դառնալ ազգային ժողովի պատգամավորի թեկնածու, մի հատ էլ հայտ ներկայացնել դառնալ վարչապետ, այս է մեր մեծ սև շրջանակը, որ մայիս 28-ն էլ է սևացնում, չգիտեմ սեպտեմբերի 21-ն էլ է սևացնում, այսինքն մենք այս վերջի 3 տարիների ընթացքում այդ ձեր ասած մեծ մի հատ յուղոտ սև շրջանակ ենք գծել ամբողջ Հայաստանի հայության, հայկական արժեքի, հայոց լեզվի, մշակույթի, ամեն ինչի վրա այդ սևը կա, այդ խարանը, այն ինչ-որ բերեցին այս աղետը, սա գիտեք, այս կորոնավիրուսից է վատ վիրուս էր սրանց վիրուսը, այս հուսանք, որ այս ամբ ուժելի չի, և այ օրինակ են ախտահարված ուղեղները, որոնք ոչ մի բան ընդունակ չեն հասկանալու, էլի մեր քույրերն են, եղբայրներն են, գոնե որպես այսպես իշխանապողությունից հետո
հետ կան, տարցի կան, հասկանան, որ հայերենիքն ու պետությունը ստամոքսով չի, հետ մի երկու կիլոմետր ասֆալտով չի, ասենք մենք տեսեք ունեինք երկրորդ ճանապար Արցախ, որ տրամահավաք էր, համազգային հավաքեցինք, կառուցեցինք, շատ լավ որակով ճանապարհում է պետք այդ ճանապարհը, եթե այսօր Թուրքիան է մնաց։ Այսինքն պետք չէ ասֆալտով ու երշիկով տադել, ընդ որում երկուսն էլ բան սիմվոլիկ են այս պահին, ոչ ասֆալտը մնաց, ոչ էլ այդ երշիկն է հայտնվել ստամոքսներում, այսինքն այդ տեխնոլոգիաները, որոնք կիրառվում են, հենց այս զանգվածի համար են հստակ, որովհետև այդ իբրև թե համաշխարհային այս նոր տրենդը հորիզոնականության, որ բոլորս հավասար ենք, բան այս միֆը դուր է գալիս 6-րդ դասարանակրթությամբ մարդուն, երբ ինքը տեսնում է, որ երկու համասան ավարտած մարդու հետ ինքը հավասար է, ինքն էլ է սկսել կարծիք ունենալ, ինքը ամբողջ կյանքը ասենք շուկայում բեռնակիր է եղել, այս հարևանը ասենք կարիերայի արել, անցել է ճանապարհը, հիմա իրեն փողոցում մեկը պորոտախոս բախտի քմաջուկով, ճակատագրի հեգնանքով իշխանության եկած, ասում է, գիտես, դուք էս երկուսը արդեն հավասար եք, այս ամբողջ կյանքը համաչել այդ հարևանի տեսնի, կլուխը բարձր, երեսին նայի բարև տա, որովհետև այդպես է, մոլորակն է այդպես, մարդկությունը ապրել է այդպես, եկել է այդպես։ Հետո իմացանք, որ 3 միլիոն վարչապետ։ Հա, հետո ինքը, հա, ինքը այսպես սկսեցին իրենից կարծիք, որովհետև գիտեք, այն ժամանակ հեռուստացույցով խոսում էին մարդիկ, որոնք այսպես ասենք վաստակել էին այդ կարծիքն ունենալու իրավունքը, հիմա ինքը տեսնում է իրաց կողքի մուտքից մեկը դարձել է պատգամավոր, իր տրամաբանությամբ ինքը ավելի լավ տղա էր, քան նույնիսկ ես, ու հենց այդպես է, որ կա, որովհետև ես մեր անձնակազմը պատգամավորների նոր ավելի քան խոսում է իրենց այդ որակի մասին, ու ես մարդը մտահա, որ եսի տարել է պատգամավոր, ուրեմն ես նախանգ է տարնամը, ես ումից պակասեմ, ու այս հիմնական պրոբլեմը ես թվացյալ հավասարության, հա, բոլոր մարդիկ էլ հավասար են, բոլորին էլ աստված է ստեղծը, բոլորս է ապրելու, աշխատելու, արարելու հիմնարար ազատություններով օժտված եք, բնական ազատություններով, բայց սա երբեք չի նշանակում, որ ասենք ես 3 պատերազմ անցել եմ, կյանքս 3 անգամ ամեն օր վտանգել եմ, ու մեկը, որը փող է տվել բանակից փախել է կամ չգիտեմ համասեռամոլ լինելու հիմքով, վերջին օրենսդրական թույլտվությունների արդյունքով ազատվել է, մի հատ էլ պատգամավոր է դարձել, այսօր հանկարծ ինքը պիտի որոշի իմ ճակատագիրը, խեղում ու սև շրջանակ, այ այդտեղից է գալիս, որ ոչ մեկին չթողեցին մնալ իր տարագում, լավ, վատ գնահատվում էր վաստակը դես երկրում, ասենք այդ զինվորին կոնե շքանշան էին տալիս, կոնե հրավիրում էին դպրոց, ասում էին, արի գիտես, դու որպես վաստակ ունեցող մարդ մայիսի 8-ին տարին մի անգամ հիշում էին, կոնե միզարում էին, ասում էին, արի հիմի ես մարդը դարձել է չգիտեսով, ես մարդը ոդարված է, մերժված է, որովհետև հասարակության ավելի ուրիշ որակի մարդիկ են պետք, մեզ պետք է իշխանության մեջ նախարարներ, որոնք ասենք իրենց բագում, իրենց մինչև նախարար դառնալը չեն ճանաչել, կամ մոտավորապես ասել են ես իրեն տոձիկն է, մենք մեր Հայաստանում ենք ապրում, բոլորս գիտենք, բոլորը բոլորի մասին գիտեն, այնպես որ ասենք ու ես մարդիկ հանգարծակի, որ մութ ժամին են տուն եկել, որ հարևանի տղաները չծաղրեն, հումոր չանեն, ասպես հանգարծ հայտնվեցին ինչ-որ մի տեղ, իրանք սկսեցին որոշել մարդկանց ճակատագիրը, դա տրամարել է սորին ենք, երբ որ պատիվ չունեցող պատվազուրկ մարդը բանակից փախածը կառավարում է բանակ, երբ որ հակնում է այդ կամուֆլաժ կոչվածը, գնում է զինվորները իրեն պատվի են առնում, այդ պատվի առնելու այդ բանը, գիտեք, այդ ինքը մեծ փիլիսոփայություն է, մարդիկ դրանով սերունդը սերունդ դաստիարակվել են, հիմա մեր զինվորին նվաստացրեցին, ինքը սկսեց պատվի առնել անորոշ սեռական կողմնորոշումով մի հատ տղամարդու, որը բանակից թռածը փախածը, այ այդեղ պրծավ մեր բանակը, այդ պահից սկսած մենք պարտվում էինք, մենք գիտեինք, հասկանում էինք, բայց ցավոք գլուխները այնպես էր լվացած, այնպես էր լծոնած այդ կեղծ արժեքներով, որ այ երևի այսպիսի ցավոք ցնցումների ճանապարհով է հնարավոր միայն այդ բուժումը, այդ ճանապարհը, որովհետև եթե ցավոք չլիներ պատերազմը, գուցե մենք հլը մի 3 տարի էլ ապացուցեինք հատ-հատ, որ գիտեք, այդպես չի, ես մարդը դրածու է, թուրիմացություն է, պատեհապաշտ է, պատերազմը ցավոք էս գնով պարտված պատերազմը,
արագացրեց եւ գուցե չկա չարիկ առանց բարիկ, սա արագացրեց, որպեսզի գոներես ապրողները ժամանակ ունենան իրենց մեջքը ուղղելու, վերկետնելու իրենց, հավատալու վաղվարվան, որովհետեւ շատերը, բանական մարդիկ էս երկրում ապագա չէին տեսնում։ Հիմա նույնիսկ այս կատաստրոֆիկ պայմաններում ես հույս ունեմ, որ իմ երեխաները այ հենց էս երկրում են մնալու, արարելու, ամուսնանալու, եւ ես էլ իմ վերջի հանգրվանը գտնեմ էս երկրում։ Բայց շուտ մի նախորդ փուլում ես մարդս, ով նրան համեստորեն ներողություն իրեն հայրենասերեր համարում, հայրենապաշտեր համարում, եւ երբեք չէր մտածել գնալու մասին, սկսել էի մտածել երգիրը լկելու, ինչ-որ օդար ապերում բախտ որոնելու, որովհետև այդպես էր։ Այ երբ որ հերթն ասել էր ինձ, որ ես էլ այդպես մտածում, այլ էլ ծեր ասած սև կետը ներ սև շրջաններ։ Հուսանք, որ ի վերջո լավատեսությունն ու խոհեմությունը կհաղթի հունիսի 21-ին, կունենանք լուսավոր առավոտ, շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։